Շնորհակալ եմ, ես մի քանի տեղից արդեն լուրեր կան, այդ լուրերն եմ ուզում ճշտել, առայն որ եղած անձնակազմերը, որ այսօր աշխատում են, դուք պատրաստվում եք արդյոք բոլորին թողնել անգործ և զրոյից հավաքել անձնակազմ։ Մարդիկ հիմա շունչները պահած, այսպես կոչված, սպասում են այդ որոշմանը, և այս ձևափոխումը հենց դրանով է պայմանավորված, որ լուծարվում է մի մարմին ամբողջությամբ, և դուք ասում եք զրոյից նոր մարմին ենք ստեղծում։ Հիմա այնտեղ կան հարյուրավոր մարդիկ, փորձ ունեցող մարդիկ, ներդրում ունեցող, ավանդ ունեցող մարդիկ, այս մարդիկ ինչ երաշխիք ունեն նրանց հետ պայմանագրի կնքվելու այստեղ աշխատելու, թե դուք զրոյից մրցույթներ եք անելու և դուրս թողաք երկար տարիներ աշխատասներին։ Պարոն Մարուկյան, ժամկետային աշխատանքային պայմանագիր կնքելու հնարավորությունը այս փոփոխություններին ներմուծելով, մենք այո, հնարավորություն ենք ստեղծում վաստակ ունեցող աշխատակիցներին, աշխատողներին ժամկետային պայմանագրով անմիջապես նշանակելու և սահմանված կարգով մրցույթներ կազմակերպելու և բոլորը հավասար իրավունքով կկարողանան մասնակցել մրցույթներին և հաղթելու դեպքում կանցնեն աշխատանքի։ Հարցական կա։ Ախր մենք մի քանի տվյալ ունենք, օրինակ, գերատեսչությունների գլխավոր քարտուղարների մրցույթներից, որոնք որ չէի ասի, թե արդար են անցնում, հիմա նույն բանը այդ տեղան, նույն կասկածները այդ տեղա լինելու, որքանով այդ մրցույթը լինելու արդար, և երկար տարիների աշխատած մարդկանց ուղղակի դուրս թողալու լավ մեխանիզմ ասա։ Եվ այդ երաշխիքը ըստ էության դուք չեք կարող տալ, պետք է ասեք, դե մրցույթ էր, գնացին, այս մարդիկ պարտվեցին, ո՞նց իմանանք այդ մրցույթները արդար են լինելու թե չէ։ Պարոն Մարուկյան, կարծում եմ, որևէ պետական գործիչ չի կարող երաշխիք տալ մրցութային կարգով անցկացվող պրոցեդուրային, այսինքն դա կլինի հակաօրինական, անկեղծ ասած։ Ես կարծում եմ, որ ժամը, իհարկե, արդարությունը երաշխավորում ենք, և ես ոչ մի հիմք չունեմ մրցույթներին կասկածելու համար։